Կարևորի մասին այսօր զրուցելու են քաղաքագետ Թևան Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի։ Եթե դուրս բերենք պոպուլիստական բոլոր տարերը, որ ապագա կա, որ զարգացում կա եւ այլն, որն էր հիմնական ասելիքը Փաշինյանի խորհրդանի ամբյոնին։ Նա գիգ երկու մասը բաժանենք։ Առաջինը, արդյոք դա կատարողականն էր։ Այո։ Որտեվ գաղափարը օրենքի կանոնակարգի մեջ, երբ որ գրված ազգային ժողովի, դա այն է, որ կառավարությունը պետք է գա հաշվետվություն տա հունվարի 1-22 թվականից մինչև դեկտեմբերի 31-22 թվական, ինչ արել, ոնց է իր ծրագիրը իրագործել, որտեղ է հաջողությունների հասել, որտեղ են անհաջողությունները եղել, և ընդհանրապես չխոսել, ասենք, այլ գաղափարներից, բացի որ պետք է լինի այդ տարվա ընթացքում, այդ 365 օրվա կատարված աշխատանքի համար։ Եթե նայենք խոսքի սկիզբը, երբ որ գնում էր, ամբողջովին քաղաքական էր և օրակարգ թելադրող էր, մարդիկ հավատում են, որ ապագա չակերների մեջ վերցնենք, որովհետև դա մեր իրական կյանքի և գլխավոր շահերի օրակարգի շեղող օրակարգեր էր, բայց իրականության մեջ որևէ նորություն չասաց։ Ամբողջ 22 թվականին նույն քաղաքականություն էր վարում, ինչ որ ինքը փորձում էր ասել, հա, ձեռները լվանալ Արցախից, դրա հիմնավորումներն էին գաղափարը, ինչքան էլ փորձում էր իրեն, այդպես ասած, տիրապետեր ասել չեմ մեղադրելության ժամ, բայց մեղադրանքների շարք էր գնում, և այստեղ գլխավոր գաղափարը նա մեջա, որ ոչ թե շատ ժամանակ, այո, խոսքը պետք է անկալել էմոցիայի մեջ էլ, բովանդակության մեջ էլ, ձևի մեջ էլ, փոխել էր գաղափարը, բայց բովանդակային իմաստով որևէ նորություն չասաց, ու մի քանի օվերտոնի պատուհաններ բացեց, որոնք ամենացավալին են, սկսած էլ հայրենասիրության սիմվոլիզմի ընկալումներից, որտեվ դա էլ է նույնը բովանդակությունն է, ասենք ինչ է նշանակում Արագած Սարը կա թե չկա, Արագած Սարը թող ամեն օր մարդիկ գնան բարձանան, տեսնեն իրենց հայրենիքում վայելեն ամեն ինչ, իսկ ով ասել, որ դրան նկարով է, մեր որ դրածար մի տեր նկար արարատում ենք, բոլորս հարգում ենք, կամ ամեն օր գնում եմ Արագած, դա ասում էր ունեցածը չենք գնահատում, միֆերով ենք գնահատելը, դա նկարն է, թե ասենք դրա հետևի իրական միտքը, Արարատ ինչ է մեր սիմվոլը, որտեղ մերն է, մեր պատմությունն է, մեր երազանքն է ազգային, հա, ասած ձևավորման մեջ է իրա, նրանից ինչն էլ որ ունեինք, այդ հենց նույն իրա, ոնց որ թե դրանից հետո հարցազրույցներ իրենց թիմակիցները խոսում էին, ինչ-որ բաներ լավ չենք պահել, դրա համար կորցրել ենք, Արագածը լավ են պահում, ասենք ինչի մասին է խոսքը, Շուշին լավ էինք պահում, դե այդ հենց բանը, հա, դրա համար այդ օվերտոնի պատուհանները այդ Սարի հետ միասին Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, հա, երբ որ խոսքը գնում էր բացատրելով, որ դե Արցախը գնաց, միջազգային մեխանիզմների մասին որևէ մի բառ չասելով իրականության մեջ, եթե չեմ սխալվում, 3 անգամ հարց է հանչել առնվազն, որ ո՞ր նա ձեր պատկերացումը, իր պատկերացումների տեղը խոսում էր ամեն ինչի մասին, բացի նրանից, թե ասի դա ինչ է իրանից ներկայացնում, բայց դա ասում է այն մարդ, որ ընդամենը 1 ամիս առաջ ասում էր, որ աշխարհի որևէ ղեկավար չկա, որը կարող է իմանալ մի շաբաթ թե 2 շաբաթ հետո ինչ է լինելու, ինչ մեխանիզմների մասին, ինչ երաշխիքների մասին կարելի է խոսել, դա հերթական բանն էր, որ գալ ասել, և ինձ թվում է շատ սինխրոնիզացված էր նաև Ադրբեջանի Ալիևի հետ ելույթները, որտեղ Ալիևը բարձրաձայնեց, և այս 2 օրը իրենց ագնան, ոնց որ թե ամեն օր բարձրաձայնում է այդ նոր պահանջների խնդիրները, էլ չգիտեմ 40 քանի օրա բան են սպասում, էլ պետք է Արցախի բնորոշման մասին խոսեն, նույն Ալիևը, որ ասում է Ալիևս Ղարաբաղի հիմնախնդիր չկա, բայց պահանջում ասում է, թե դու պետք է ասես, նշանակում է, որ կա, մա դրա վրա մենք պետք է կառուցենք մեր գաղափարները, կամ նույն երբ որ ասում են Մադրիդյան սկզբունքները, հա, երբ որ խոսում են, նա նայեք տեսեք, ցանկացած երկրի շահերը տանելուց առաջ գլխավոր դիվանագիտը երկրի կառավարիչը պարտավոր է եղած ամեն ինչ օգտագործել իր երկրի շահերի համար, Մադրիդյան սկզբունքների լավ ասենք ասած 3 այդպես ասած գլխավոր կետերը, որոնք էին, ուժիչ կերառման մասին խոսքը, հա, որը պետք է դու այսօր էլ ամեն օր կիրառես, և ասես, ով որ ուժ է կերառում, նա պետք է պատժի, հարցը ամեն օր դրա վրա բարձրացրին, ինքնորոշման խնդիրն է, որը
Այսպես թե այնպես կա, այս երկու օրը էլ Արցախի ազգային ժողովը պատասխանեց, էլ Արցախի արտաքին գործերի նախարարություն պատասխանեց, Արցախի նախագահի հատուկ հանձնարարական դեսպան Դավիթ Բաբայանը պատասխանեց, Հայաստանի բոլոր քաղաքական կուսակցությունները եւ Վարդան Օսկանյանը ընդհանրապես բացահայտումներ արեց, որ պարզեց նորից հերթական սուրներ, հա, հանդիպել է, թե չի հանդիպել, հիմա էլ դրա բաներն անում։ Պարզվեց հանդիպել է, պարզվեց գրավոր նամակներ են եղել եւ այլն։ Այս ամեն ինչը դիմակում ամեն բոլոր մարդիկ կարող են իրենք լսել եւ այլն։ Բայց ընդհանուր գաղափարը, որ դու այդ թեման կարաս միշտ օգտագործես, որտեղ դա միջազգային սկզբունք է։ Քեզով ասել, որ իրանք ունես դրա մասին խոսես։ Բայց դրա հետ միասին գալիս է նաեւ կարևոր մի այլ բանը, որով խոսում են տարածքային ամբողջականության խնդիրների մասին։ Հաստորին այդ քանի մեջ խոսում եմ մենակ Ադրբեջանի ճանաչման պարագայում, անհասկանալի անգլավներն են, մեջներ մեջ չեն, ոնց են մտածիվալել, Հայաստանի մասին ինչ-որ թիվա հարաբարակում, որ այլևս գոյություն չունի, բայց իսկով ասե, որ Արցախի Հանրապետությունը, երբ որ դու ինքդ ասում ես 91 թվականին, ինքն է հռչակվել, բանը արել, ինքնորոշվել է, հիմա պատկերացնենք 2007-ին, թե կուս կամ 8-ին դու ասում ես, այլ վիճակ եմ վերցրել, բայց դու համարում ես, որ 91 թվականի սեպտեմբերի 2-ի եւ դեկտեմբերի 10-ի հանրաքվեն, իրանք հենց բում բովանդակային ճիշտ գործողություններն են եղել, որոնք ցավոք սրտի դրան հետևող իշխանությունները, քան դու քարապեն արա։ Լավ, դու ուրեմն վեկալ այդ երկու օրվա խնդիրները եւ ասա, քանի որ ինքնորոշված է, ուրեմն Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պետք է նույն ձևի պահպանվի։ Օրակարգ փոխեք, բայց չեն անում, որովհետև պարտված իշխանությունը նոր պարտություն է բերելու։ Սրա մեջ է ամբողջ գաղափարը։ Հասկանում եք, որևէ նորություն չի ասվել, այլ փաթեթավորում է բերել։ Այլ կարծես տոնայնությունն էլ, այսպես մեր փորձում էր ինչ-որ բան համոզել, փորձում էր խոսել ընդդիմության հետ, փորձում էր կարևորել, ասելով, որ կարևոր է, որ ընդդիմությունը ներկայացված լինի, հարցեր թա հանձնաժողովում աշխատի եւ այլն, այսինքն փորձում էր համոզել, որ ինչ, որ մենք պիտի հրաժարվենք Արցախից, այսինքն ենթատեքստը գլխավոր ասելիքը թերևս դա է։ Բայց ինքը դրա այդ քաղաքականությունը վարում է, չգիտեմ, արդեն ոնց ասեմ, լավ, առնվազն ուրիշ բան չլինի, YouTube-ում Թևան Պողոսյան հարցազրույցն է տվեք, տեսեք, թե երբ եմ ասել, որ Հայաստանի իշխանությունները իրենց վարած քաղաքականությամբ ծառները լվացել են Արցախից։ Հիմա ասենք, դա եղել է 2021-ին, 22-ին էլ, հիմա ասենք 23 թվականին, ինչի մասին խոսամ, նրա մասին, ինչ որ 2-3 տարի առաջ արդեն ասում էինք, որ այս ձև վարած քաղաքականությունը սրան է բերելու։ Այսինքն մնացել է Ալիևի ասած բացահայտասի Արցախը Ադրբեջանը եւ վերջ։ Այսինքն, իդեպ Ալիևի այս խոսքերից հետո եղան մեկնաբանություններ, որ իրականում Փաշինյանը դա է ասել, պարզապես այլ փաթեթավորման, այլ կերպ, այլ կոնտեքստ։ Այո, արդեն էս ամեն ինչը հաշվի առնելով եւ բանով, ինձ թվում է, այստեղ դաշտը մեր մոտ պետք է քննարկմանը լինի, թե արդյոք մենք հիշում ենք Արցախի մասին, որը 130 օրվա 4 ամիս գտնվում է շրջափակման մեջ, ո՞նց ենք դրա մասին բացատրել։ Նույնիսկ ստացել ենք իրավական փաստաթուղթ Հագայի դատարանից, դա չենք օգտագործում, որ բոլոր տեղերը, այդ դա պետք է օրինակ ասել, որ հիմնվելով այս փաստաթղթի վրա ստանձնել ենք այսպես պարտավորություններ, գնացել ենք բոլոր միջազգային տրները, ծեցում ենք, սրա մասին խոսում ենք, իսկ ինքը ինչ ասես, Լաչինի մասին շատ եմ խոսած, չեմ ուզում խոսել։ Այսինքն մենք ասենք ամենակարևոր խնդիրը օրակարգային, որ այսօր պետք է լուծվի, մենք դրա մասին չենք ասում։ Նայում եմ իր կողքը, Ֆրանկ Պալոնը ելույթ է ունենում ամերիկյան կոնգրեսում, ասում է Լաչինի Միջանցկի բլոկադան Արցախում պատերազմը, ագրեսիան, հա, ցենց ասած անձարծել Ադրբեջանը այսօրվա բոլոր վարած քաղաքականությունը, դա հայոց ցեղասպանության շարունակությունն է։ Ուրեմն ամերիկյան կոնգրեսմեններ կան, որոնք իրանց ընտրողների, հայ, բայց ամերիկայի քաղաքացիների ընտրողների ցանկությունները առաջ տանելու համար ավելի հայկական շահերից են խոսում, քան թե այսօրվա մեր իշխանությունները, հիմա գործողները, ասենք ասենք։ Հիմա այս ամեն ինչի մեջ մեր համար պետք է դառնա մի խնդիր, լավ, մեր օրակարգը ինչ պետք է փոխենք։ Այլևս հասկանալի է, գործողներից այլևս նոր բան պահանջել չպետք չի։ Բայց դրա մասին ասել եմ, չգիտեմ, երբ որ պարտված իշխանությունից նոր պարտություններ սպասեք, այլ բան մի սպասեք։ Ուշագրավ է հետևյալ շեշտադրումը, որ ասում է, պետք է դատել նրա համար, որ ես ժամանակին պատերազմից առաջ, ես չեմ ասել, ես խաղն ավարտված խաղ է, ինձ սրանում մեղադրեք, որ շարունակել եմ
ընդունենք պոպուլիզմով զբաղվել, այսինքն ասում է դրա համար մեղադրեք, մյուս բաների մեջ մի մեղադրեք։ Լավ է, թե վատ է մարդը եկել է և ինքնախոստով անել է։ Համաձայն Հայաստանի Հանրապետության օրենքներին, եթե մեկը գա ոստիկանությունում դուրս ձեցի, ասի խոստով անում եմ, ինչ որ վատ բան եմ արել, ինչ ա լինելու։ Իրական գործընթաց պետք է սկսի, դու գոնե այդ դա ձևականանը։ Գործընթաց սկսենան, մարդ ասել է, չէ իրան ինչի համար է մեղավորձում կամ չգիտեմ այդ ասել է ինձ դատել կամ չգիտեմ ինչ որ բան պետք է անել, դե թող անել, այլ ինչ ասեմ։ Եթե զգում է, որ դրա մասին դատել, այսօրվա փաստաթղթերը ինչի չի բացում, որ վաղը մի տարի հետո էլ չասի, այն ինձ պետք է դատեին։ Ասացի, ես չեմ էլ հասցրել բանակցել, չէ՞, այս արդեն երկրորդ, երրորդ անգամ ինքան անընդհատ հիշում եմ Ադրիդյանի մասին։ Եկեք սին թեմաներ չբերենք օրակարգ, այսօր ավելի կարևոր խնդիրներ կա։ Ինչ է անում այսօր ամբողջ համայն հայությունը օգնելու Արցախին։ Նայեք, երեք Արցախի ազգային ժողովը հերթական անգամ, արդեն որերորդ անգամ հայտարարություն ընդունեց դիմելով ինչպես Հայաստանի գործող իշխանությունը, այնպես էլ համայն հայությանը։ Մենք այդ թեման բարձրացնում ենք, մենք ամբողջ օր այսօր պետք է խոսենք հայտարարության, այդ համայն հայության դիմելու գաղափարին, ինչ գործողություններ պետք է անենք, դա պետք է դառնա մեր օրակարգը։ Եվ երկրորդը, եթե շատ է պետք բան անել, հիմա ասենք, երբ որ ասում են ընդդիմությունը ինչ անի, ես անի, եկեք նախաձեռնություն անենք, իրանք էլ եթե շատ են համարում, որ ճիշտ բանը, օրենքի նախագիծ թող դնեն, որ ով որ խոսա, որ Արցախը Ադրբեջանի կազմում պետք է լինի, դրա մասին օրենք ընդունեն։ Ունենք, չէ՞, օրենք, ով որ ժխտում է ցեղասպանությունը, որ իրեն քրեական պատասխանություն է ենթարկ, նմանատիպ մի հատ օրենքը թող ընդունեն, որ հետո չասի, գնացեք հլը Ալմատայի մեկնաբանությունները կարդացեք, գնացեք ես արեք, օրենք ընդունի, որտեղ քո ասելով չի լինելու երկմտայնություն, չգիտեմ, այլ մեկնաբանությունների բան, և ինքը տապացուցի դրանով, որ դու իսկապես գնահատում ես։ Անիրատեսական բան եք ասում, որովհետև իրենք օրենք ընդունող մարդիկ, օրենստիրը, գործադիրը այսօր անընդհատ մեզ համոզում են, բացատրում են, որ պետք է առերեսվել ճշմարտությունների հետ, իսկ ճշմարտությունը նա է, որ արդեն Մադրիդյան փաստաթղթով Արցախը Ադրբեջանի կազմում է ճանաչվել։ Մադրիդյան սկզբունքները ոչ, ոչ, դրա մասին արդեն շատ են ասել այլ անկյուններից, բայց նորից եմ ասում, սկզբունքները վերցրեք հիմք, բերեք ձեր մեկնաբանությունը։ Եթե հիմք եք ընդունում 91 թվականի Ալմատայի բանը, ապա 91 թվականին էլ նույն Ալմատան Սովետական Միության հետևանքա, չէ՞, այդ օրենսդրական դաշտի, Արցախի այդ անկախության հռչակումը և հանրակվել նույն ձևի Սովետական Միության հետևանքի խնդիրն է եղել։ Նույն ժամանակահատվածն է, նույն իրավական կարգավորումն է, և ըստ դրան մեկնաբանեք, բերեք հիմք դրեք, որ Մադրիդյան սկզբունքները սրա մասին են։ Նայեք, ընտրովի է մոտենում, ընտրովի մոտենում ամնացածը չի ասում, դա չէ, որ դա համակարգված աշխատանքի խնդիր է եղել այդ ժամանակ այդ մոտեցումները։ Իսկ երբ որ կետային կամ ընտրովի են մեկնաբանությունները անում, դա ունենում է այլ նպատակ, նպատակը ոչ թե հայկական շահեր տանելն է դառնում այս պարագայում, այո, ընդհանրապես այլ նպատակը իշխանություն պահելն է, այլ նպատակը խաղաղությունն է, ասեք, խաղաղության, խաղաղության նկարագիրը իրանք էլ ասացին, որ դա միակողմանի չի լինելու, արդեն ոնց որ դա չեմ սխալվում, աղքի գլխավոր քարտուղարը, հա, բան արած, որ միակում են, գիտակցում են, որ միակողմանի խաղաղություն չի լինում, լավագույնը խաղաղության համար իրան պատասխանել են նույն Ալիևը, մնացածները իրանք էլ են արդեն ձևակերպում ամեջ դնում, որ դա խաղաղություն չի, անուն են դրել, այլ չասեմ, որ նույնիսկ եթե խաղաղության պայմանագրի մասին այնք փորձում ասի, ապա փաստորեն Վարդան Ոսկանյանի երեկվա մեկնաբանությունը նույն ձևի կարելի հիմք վեցնել, որ Մադրիդյան սկզբունքները խաղաղության պայմանագրի մասին էին, ասում են էլի ոչ մի բանով ինքը նախկիններից չտարբերվեց, նրանք էլ են խաղաղության պայմանագիր քննարկում այն անվան հնտար ստեղել։ Եվ բացի դրանից կյանքում չի նկարագրում բովանդակությունը, ինչ է խաղաղությունը։ Ադրբեջանը խաղաղությունը նկարագրել է, Սյունիքը տալիս եք, Սևանը տալիս եք, Երևանը տալիս եք, ընդհանրապես Հայաստան կարա չլինի, մենք շատ խաղաղ կապնենք, սա մեր խաղաղության ընկալումներն է։ Այս պարագայում քարտեզներ են հրապարակում, բան են անում, հա, հա, ինքը կարա խաղաղություն նկարագրի, ասի, երբ որ ասում է խաղաղություն, դա ինքը 29800 քառակուսի կիլոմետր տարածք, ուրեմն այդտեղ հենց առաջի խաբեբայությունն է սկսվում, այլևս 29800 չկա։ Հիմա ո՞նց է հասնելու դրան,
Asta ինչ են անելու, ադրբեջանցիները ինքնական դուրս են գալու, ադրբեջանը ինքը հայտարարել է, չեմ դուրս գալու ոչ մի տեղից, որտեղ մտել եմ, ոչ էլ հələ էլի տեղ ունեմ գալու մտնելու, բան եք խոստացել, կամավոր ձևով չտակ, ուժով եմ վերցնելու. Բացի այդ, հայտարարում եմ, որ Արցախի հարցը լուծելուն պես անցնելու են իրենց հաջորդ գլխավոր, այսպես խնդրին, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի եւ իրենք հիմա դա են անում, բայց իրենք ամբողջ Հայաստանն է վերացնել նա իրենց երազանք։ Ադրբեջանը ի տարբերություն մեզ Ադրբեջանի գործողները հետևողական իրենց ազգային երազանքի հետևից են գնում։ Դամար այդ ձև դաստիրակում այդ ձև խոսում այդ ձև բան անուջով, նույն օրը, նայք, կադրեր են ծուցադրում, թե ոնց են դպրոցում դրոշ այրում հայկական, ինչ են սովորացնում երեխաներին, մենք դա օրակարգի թեմա չենք դարձնում, մեր մոտի ինչ-որ մի հատ թեմա ենք վերցնում առաջ տանելու, անհասկանալի, սինորակարգով, անիմաստ մեկնաբանություններով, նայք, այստեղ նաև ազնիվ պետք է լինել, որ Մամուլին 4-րդ իշխանություն են ասում, այդ իշխանությունը պետք է մի օր զգա, որ ինքը իշխանություն է, ստանձնի և ասի այդ օրակարգերը կա, այլևս սին օրակարգերը չեմ սպասարկել, ես սպասարկելու եմ իմ պատկերացման ազգին, լրագրողն էլ է քաղաքացի և ունի իր տեսակետը, իր ազգային պատկերը և լրատվականն էլ պետք է ունենա նպատակ և առաքելություն, այդ առաքելություն չի կարա լինի միայն եկեք այս մեկի խոսքը վերցնեմ, ուրիշին կանչեմ, ասեմ կմեկնաբանես, ոչ, ինքներդ էլ մեկնաբանեք, ոնց եք պատկերացնում, կամ եթե դա տենց չինելու, ուրեմն այս մարդուց ոչ հարցազրույց եմ վերցնելու, ոչ երբևէ ձեր խոսքերը հրապարակելու եմ, այդ ժամանակ օրակարգը փոխվելու, հեռախոսը կամ այսօրվա սոցիալական ցանցային տեղեկատվական խնդիրները փոխել ամեր կյանքը, և հասկանում եմ պայքարը ավելի դժվար է, ֆեյքերի շրջանակի մասին խոսքը գնում, չգիտեմ, անհասկանալի պերֆեկտիվիների եւ այլն եւ այլն, բայց դրա հետ միասին միևնույն է, ցանկացած լրատվական դաշտի ներկայացուցիչ ինքն էլ այդ այսօրվա գնացող պատերազմի զինվորն է, եւ պետք է իրան ոնց զինվորը առաջնագծում ունի, չէ՞, պարտականություն, նույն ձեւ այդ պարտականությունը։ Բերեք հասկանանք այս օրակարգում Արցախյան հարցը ինչու չի դառնում գերակ այսօր, ամեն ինչից կարող են խոսել, սկսած ցանցերից վերջացրած լրատվականներով եւ փողոցում, այսպես ամեն ինչից կարող են խոսել, ընդ որում այդ թեմաները հաճախ փոփոխության են ենթարկվում։ Արժեքային դաշտի խնդիրն է, որի վրա աշխատել են եւ մեր ճշնամիները եւ այլ երկրներ, այլ շահեր ունենալով, և դրա հետ միասին մեր ներքին կյանքի մեջ։ Հենց որ մեր արժեքը վերածվեց հայրենիքի և գիտակցության, իսկ հայրենիքի մեջ ես ամեն ինչն եմ պատկերացնում, նաև մեր գալիք սերունդների խնդրի մեջ, որտև եթե ես սիրում եմ իմ թոռնիկին, ես պետք հասկանամ, չեմ կարա թողեմ իրան մի փոքրիկ բան, որ դա ինքը ամբողջ կյանքը կախվածության մեջ անելու սննդային անվտանգության համար, ինձ տարածք ապետ, որ սնունդ ապահովեմ, ինձ տարածք ապետ, որ կարողանամ դերակատարություն ունենամ աշխարհին, նշանակում է, ես դեպի ապագան երկարատև պետք է դիտարկեմ, եթե ես իմ կյանքով եմ միայն ապրում, իմ, չգիտեմ, 70-80, լավ 100 տարի թե կուս վերցնենք սենց ասած գաղափարի մեջ, այն էլ մինչև 20-ը սովորում ենք, բան ենք անում, մի քիչ էլ ընդեն ենք անում, ընդամենը իմ մարմնի մասին է իմ խնդիրս, գուցե վարժեք այդ գումարներն են։ Պան Պողոսյան, ամեն դեպքում օրակարգ թելադրողը շատ դեպքերում դա կառավարող քաղաքական ուժը պիտի լինի, և տարիներ շարունակ մեր երկրում… Իսկ ո՞վ է կառավարող քաղաքական ուժին ընտրել։ Հասարակությունը, բնականաբար, ընտրողը։ Մենք ցավոք սրտի դաս պետք է քաղենք, շատ կարևոր թեմա է, ասեմ էլ շարունակենք, էլի արդյոք մենք պետք է ապագայում թույլ տանք մեզ նորից, որ 1/4-ով կարան որոշեն բանը, արդյոք մենք պետք է չզգանք այն խնդիրը, որտեղ մարդիկ կարող են անտարբերությամբ տանը մնան, չգնան ընտրությունների, չմասնակցեն, դրանով նպաստեն որևէ քաղաքական 1/4-ով ընտրված քաղաքական ուժի և ասենք, որ իրենք պետք է լինեն իշխող, այստեղ գալիս է իմ քաղաքացու նաև խնդիրը և ընկալումներս, ոնց եմ ես բան անելու, ով է ավելի շատ մեղավոր, 670,000-ը թե 980,000-ը, բայց ոչ թե մեղադրանքի, այ ոնց իր գործած մեղքի հետևանքը, դա ես չեմ գնացել, չեմ մեղադրում մարդկային մեղադրանքի մասին, չի, այ սենց ասեմ հետևանք գործողություն,
իմ գործողությունս, որ ես չեմ գնացել, դրանով ինչ-որ վարկագից եմ ուզել արտահայտեմ, բայց բերել եմ մի արդյունք, որը ես ցանկանում էի, այ ոնց անեմ, որ հաջորդ անգամ այս արդյունքը չլինի։ Այստեղ է գալու խնդիրը, որ ընկալ ենք, և դրա համար, երբ որ ասում եք, այո, օրակարգը շատ ճիշտ է, որ կառավարող քաղաքական ուժը թելադրի, բայց այդ կառավարող քաղաքական ուժը դառնում է կառավարող ինչ-որ մարդկանց, Եվ այլ պարագան դառնում անտերողների գործողության հետևանքով։ Մենք նաև տարիներ շարունակ ունեցել ենք հետևյալ պատկերը, որ այդ կառավարող քաղաքական ուժը ազնիվ չի եղել հասարակության հետ։ Տեսեք, Վարդան Օսկանյանը հիմա է խոսում, ու հանգիստ խոսում է այն մասին, որ մենք մադրիդյան սկզբունքներով նախատեսում ենք 5 շրջան վերադարձնել, հետո 2-ի հարցը քննարկել եւ այլն եւ այլն։ Եթե այս դիսկուրսը լիներ տարիներ շարունակ անցած այդ ամբողջ փուլերում, եթե բաց խոսվեր հասարակության հետ, գուցե մենք 2020-ին, 18-ին 20-ին պատերազմի նախաշեմին եւ բուն պատերազմի ընթացքում մարդիկ էլ հասկանային, որ օրինակ ճիշտը այս տարբերակն է, մենք պիտի գնանք փողզիչման, բայց մենք մինչև վերջ 44 օր պատերազմելու վերջին օրը սառը ցնցուղ էր այն արդյունքը, ինչը մեզ ասպետ։ Նայք, ցանկացած պարագայում կա մի բան, որն եմ ես ցանկանում ունենալ, մեր երազանքներն է, որ ունենայինք այն, ինչ որ ունեինք ու կարողանայինք պահեինք, հա, ազգային, որովհետև ինչն էլ բան էինք արել, ունենում էր խնդիր։ Եթե 1994 թվականի մայիսի 18-ին Ադրբեջանը ասել, լավ, ճանաչում եմ Արցախի Հանրապետությունը, միգուցե շատ հանգիստ կարողանայինք ասենք, լավ, դա եկեք էս բան, որովհետև այն ժամանակ դա էինք խոսում։ Նա ստու գալիս էր անվտանգային խնդիրների հետ, որ ասում էին բուֆերային զոնա է եւ այլն։ Նա ստու դառնում էր դա այն տարածքները, որտեղ մեր սննդային անվտանգությունը պետք է ապահովենք։ Այն եթե բոլորը հասկանում են, վայ, ի՞նչ տարբերություն Նիկոլ Փաշինյանը, երբ ինչ ասել, որտեղ ինքենց ինքն էլ ասում է, դե այդ ժամանակ տենց էր պետք ասել։ Ժամանակների փոփոխության մեջ նաեւ ընկալվում է քո առաջնահերթությունների եւ նպատակների իրագործումը։ Մենք եթե շատերը ուզում էին խոսային թե Արցախի հարցի լուծումը ո՞րն է, քանի տարի է չի լուծում։ 100-ից ավել։ Իսկ ինչ եթե տենց այն ժամանակ ինչ եմ ես այդ լուծման հետևից գնում։ Պարզապես պետք է անկալեմ, որ միգուցե իր լուծումը իր չլուծման մեջ, հա, եւ իմ ցանկացած իշխանության խնդիրը պետք է լիներ եղած հնարավորությունների շրջանակներում բանակցային գործընթացի աշխարհակաղակական քաղաքականության փոփոխությունների ժամանակում փոխանցեմ հաջորդ իշխանությանը ավելի լավ պայմաններում այդ հարցը, միչև կձևավորվեր մի երևույթ, միգուցե մեր կորները կհասնեին ավելի լավ բան հետևից, բայց պետք է գնայինք, չէ, դրա համար ամեն մեկը իր բաժինը ամրագրում էր։ Վարդան Օսկանյանն այսօր որ մեկնաբանում է, Վարդան Օսկանյանը ինքը ուզել է այդ հարցը լուծի, ինձ պատկերացնում ոչ։ Կարծում եք ոչ։ Ոչ, ոչ մեկ էլ այդ բանը չի ունենա, պարզապես այսօրվա նրանությունն է, որտեղ խնդիրը պետք չէ շտապել, ով է թույլ տվել որևէ մի նույնիսկ ինձ այսօր մտածել լուծման մասին, երբ որ ես չգիտեմ, ես իմ կորնիկից ինչ եմ փոխանցել։ Դե ասում է, հիմա ինչ են ասում, ասում են խորհրդարանական ընտրությունների վերաստատումից հետո մենք հանձնառություն ունենք այդպիսի։ Այ այ օր հանձնառությունը գրված է խաղաղության։ Ոնց պետք է լուծել, չէ, դե չգրած չխաղաղության, դե գրած է ոնց պետք է լուծել, գրած է անջատում հանուն փրկության ինստիտուտի մասին, որի այլևս որևէ բառ մենք չենք լսում խոսակցությունների, եւ գրված է մադրիդյան սկզբունքների մասին։ Այդ էլ է շատ լավ, ժողովրդավարության արժեքային դաշտի մեջ մենք ժողովրդավարություն ենք, հլա վերցեք այդ նախընտրական ծրագիրը, այդ որն է կատարվել, կառավարության ծրագիրը վերցեք այդ ժամանակ, որ ընդունել են 5-ը, որն է այնտեղ կատարել։ Ոչ, իրանք ամեն օր փոխում են օրակարգային խնդիրները, եւ դա էլ եղել է խնդիրը նաեւ նախկինում բոլոր եղած։ Դե ինչ ատվում, Լևոն Տեր-Պետրոսյանը շատ կուզենար փոքր Հայաստան ուներ, քան թե մեծ, ինչի համար ժողովրդական տվեց։ Եվ ամեն հաջորդի խնդիրը պետք է դա դիտարկվեր, եւ դա մենք պետք է գիտակցենք։ Ադրբեջանը որոշել է, որ պետք է Հայաստանի հետ իշխոր դուրս ստորագրի, որ մենք այդքան մտածում ենք։ Կարծում եմ ոչ։ Ոնց չի լինելու խաղաղության պայմաններ, որտեղ ով պետք է դա ստորագրի։ Մյուս ստորագրողը Ադրբեջանը պետք է լինի, չէ՞, չգիտեմ, տակը քանի հատ երաշխավորներ են իրանք, չնասում, այնպեսի թուղթ չպետք է լինի, որ հաջորդ օրը բան չլինի։ Այդ ո՞վ է երաշխավորը լինելու, երբ որ դուք ասում եք, այլևս աշխարհակաղակական փոփոխությունները տենցնեն, որ բան չեն։ Մեր ամբողջ խնդիրը, որ մենք արտահայտած նախադասությունների վերլուծությունների մեջ փորձենք գիտակցել, դա իրականում ոնց է դառնում, որ
Ես մարդիկ, որ ասացին, այսօր սենց ասաց, հաջորդ օրը նենց ասաց, ինչի մասին էին իրենք խոսում։ Եվ այստեղ է գալու ամբողջ խնդիրը, որ մեր ընկալումները պետք է դառնալ, որ այդ ստորագրելու բանը, եթե լիներ երազանքը խաղության, Լևոն Տեր-Պետրոսյանն ինչ էր եղել, հրաժարականի ստորագրելու տեղ կգներ, չոր մի հատ ուրիշ բան կստորագրեր, Նոբելյան մրցանակ կստանար, թե հետո ինչ կլներ, կլներ, կամ նույնը կարարաներ հաջորդը, կամ նույնը կարարաներ հաջորդը։ Հիմա երբ որ նույն Մադրիդից խոսում են կամ այլ բաներից, եկեք այդ նույն հարցերը տվեք։ Կներեք, այդ իսկապես այդ քանի անգամ ասում են, եւ դա պետք է լինի դա։ Այդ տվել էինք Ադրբեջանին, Ադրբեջանը ասում էր, չէ, գիտեք, լավ չի, ինչ որ ուրիշ բան էլ եմ ուզում։ Այդ րոպեին է կարածը խաղացնի Հայաստանի իշխանություններին։ Նտեղ խաղարել։ Լիներ ուրիշ մարդ, շատ բաներ կարար այլ ձևովաներ։ Այստեղ գալիս է խնդիրը, լավ, մենք հիմա ասենք ինչով ենք զբաղված իրականության մեջ, եթե գիտենք, որ աշխարհում ոչ մեկ երաշխավոր չի լինելու, այս բանը չի լինելու։ Մեր միակ ռեսուրսը, որ մենք կարողանանք որևէ մեր խնդիրը առաջ տանենք, որն է տակը մնում, նավ չունենք, գազ չունենք, էս չունենք, տարածք չունենք, ասենց ասած, որոնք հետաքրքիր կլինի։ Պարզվում է, որ եղած չեղածը 10 միլիոն համայն հայությունն ենք, այն է 10-ը, թե հələ մյատը թիվը մի կողմ դնենք, կարևոր չէ, թող ավելի լավա 12-ը լինեն։ Միլիոնը լինեն ավելի լավ, ինձ կզգամ 100 անգամ։ Բայց այդ ազգային միասնության խնդիրը պետք է լինի։ Ուս ինչ որոշում պետք է լինի, այս միասնական պետք է լինի։ Ու այստեղ գալիս է ձեր նախկին հարցի վրա, որ փորձում էր ասել ընդդիմությունը սենց-սենց, քանի որ դա փորձ է, բոլորը գիտեն, որ սուտ փորձ է։ Կեղծում է, այսինքն։ Այդ կեղծության էլ ոչ մեկ չի հավատում։ Այ եթե ուզում ես ազնիվ լինես ու գիտակցում ես, որ դա է պետք լինել, ուրեմն որոշումը դու պետք է կայացնես։ Ինքնակամ գիտակցված որոշում պետք է կայացնես։ Դու ինչ բան էր պետք ասել։ Ալիևի հետ նստած կոմպրոմիսներ ես գնում թշնամու։ Քո կողքի հայի հետ չես ուզում միասին լեզու գտնենք, միասնական բան որոշեք։ Այս է ամենացավալին։ Միջև մենք չգիտակցենք, որ կողքի հայը իմ համար ավելի կարևոր պետք է լինի։ Դե կողքի հայն էլ էին, եթե դուք ընդդիմության էի նկատի ունեք, կողքի հայն էլ իրեն է փոխադարձ մեղադրում, ասիքն է կողքի հայի հայն էլ համբուրժողականություն ունի։ Բայց որտեղից ա եկել, որտեղից ա եկել, վերաբերմունքներից, չէ, աշխատանքային դրանց, այդ պետք ա փորձեն անեն, հիմա հավի ձվի պատմության մեջ չպետք ա անգնում, պետք ա վերցնենք պատասխանատության դաշտից։ Ընդդիմությունը վատն ա, չի անում, և ուրեմն գործող իշխանությունները, որոնք պատասխանատվություն ունեն պետության, պետք է ասենց ասած ասի, վայ, ինձ նեղացել են, ես ասենց եմ արել։ Մակրոնի գլխին ձուեն երեք շպրտել, ազգը գնալու ասի էլ Ֆրանսիային, ուրեմն եկեք բան անեմ, չպաշտպանեմ։ Բայց հենց դրանից է գալիս մի բան, երբ որ դու դառնում ես գործող իշխանություն, դու ստանձնում ես բացի իրավունքների դաշտից հազարավոր այլ պարտականություններ։ Եվ այդ պարտականությունները պետք է կյանքի կոչեն։ Քանի որ քիչ է սպառվել է ժամանակը, եւս մեկ հարց կուզեի տալ, երաշխավորող միջազգային մեխանիզմներ ձևավորելու մասին, այն հիշեցրեցիք, որ կարծես Փաշինյանն էլ չի պատկերացնում, բայց ասվեց, չէ՞, որ խաղաղության հնարավոր պայմանագրի իրագործման համար այդ մեխանիզմը շատ կարևոր է, հակառակ դեպքում կարող է պատերազմ բռնկվել։ Չկա այսօր։ Չակնկալ ենք որևէ մեկից, որը չէ, պարզապես չկա այսօր։ Մանկը ունենել է հազարավոր բանաձևեր, դրանց մի մասը չի իրագործվում, մի մասը իրագործվում է, երբ որ մեկը որոշում է, որ ինքը դա պետք է անի։ Հագայի դատարանի որոշումը իրագործվում է։ Ձեզ ոնց է թվում, Ռուսաստանի Դաշնությունը ունի միջազգային պայմանագրեր ճանաչման եւ այլ բաների մասին։ Նույն Ուկրաինայի պարագան աշխատում է։ Չի աշխատում։ Մնացած որ երկրներին վերցնենք, ասենք։ Միացյալ Նահանգները օրինակ։ Հա, նույնիսկ ինչ անում, անում այն ինչ որ իրա շահերից է բխում, եւ որևէ մի այլ պարտավորություն ու բան չի ստանձնել, որ պետք է դառնա երաշխավոր։ Նույն Ամերիկա Միացյալ Նահանգները չէին Աֆղանիստանում։ Վերջում ինչ եղավ։ Թող են գնացին։ Թե մերձավոր արևելքի պատմությունը պատմենք, թե Վիետնամը։ Չկա այդ բանը, միակ մեխանիզմը, որը կարա քեզ երբևէ երաշխավորի 100%-ով, որ այն ինչ որ ստորագրված է, դու կարողանաս կյանքի կոչես, դա քո սեփական ազգային միասնությունը կամ որի վրա հիմնված է ամուր սեփական բանակը եւ քո ամուր սեփական ուժը։ Հիմա այս ամեն ինչի մեջ, երբ որ ինձ ասում են, որն է լուծումը, նույն լաջին, հայկական բանակը, Արցախի պաշտպանության
Հանակը եւ Հայաստանի զինված ուժերը կազատագրեն, կպահեն իր ճանապարհը, բաց են, թույլ ենք, պարտվել ենք, հանակը չի հասցրել վերականգնվել, ասում են, իշխանություններն են ասում, ճանապարհին ենք, փորձում ենք բարեփոխման ընթացքին, բայց մենք տեսնանք չէ տեղում ինչ տեղում է, դե դրաման եմ ասում, ասում է այն, որ չի, այդ չի նպատակը, այն վարկյանին, որ դնեին նպատակ իսկապես դա անեն, 92 թվականը մեզ լավագույն օրինակն է, դրվել է նպատակը այդ ճանապարհը բացվում, բացվել է. Այսօրվա դրությամբ այդ նպատակը դրվում է, չի դրվում, հակառակը ինչ ասում, ասում է դա Ռուսաստանի ու Ադրբեջանի խնդիրն է, դա ձեռներ լվանալը, ուրեմն այդ նպատակը չունես, այստեղ գազ, որ մեզ ասում եք ինչ անես, մեր պետք է մեր ազգային երազանքն ու նպատակը նորից վերագտնենք համաձայն մեր շահերի, մեր գալիք սերունդների համար, լավ պետք է հիշենք մի քանի հայտարարությունները մեր մեծերի ասում, ասում, կորցնելով Արցախը շրջելու ենք հայոց պետականության ներքո։ Եթե ես ուզում եմ հայոց պետականությունը պահպանվի, ուրեմն պետք է Արցախը պահեմ, ուրեմն Արցախին պետք է ամեն օր հիշեմ ու չմոռանամ։ Այքանիսն են այսօր ամեն օր անդրադառնալու նույն Արցախի ազգային ժողովի կոչին երեկվա հայտարարություններին, որ մեր ամբողջ խոսքը ոչ թե դառնա որևէ հայ չինովնիկի մեկնաբանության անելը, այ կարևոր ազգային արժեքը քննարկելը, մեր ամբողջ խոսքը դրան պետք է սկսենք փոխել, որ դա քայլ առ քայլ ձևավորի ազգային երազանքի, ազգային օրակարգի, ազգային նպատակի եւ ըստ դրան ձևավորվեն համապատասխան գործիքակազմերը, որոնցով նորից կարող ենք իրագործել, դա անհնարին չի, ամբողջ խնդիրը նպատակն է։ Շնորհակալություն, հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Կալայի եթերում կարևորի մասին ներտաղավանում այսօր մեր հյուրը ներքաղաքագետ Թևան Պողոսյանը, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։